Սեպտեմբերի 9-ին Հայաստանի մի շարք մարզերում տեղի կունենան թիմ ընտրություններ։ Լուրու մարզի մեծ Պարնի գյուղում առաջադրվել է 4 թեկնածու, որոնցից 2-ը հանրապետական, 1-ը օրինաց երկիր, 1-ը Բարգավաճ Հայաստան կուսակցությունից են։ Մենք գտնվում ենք մեծ Պարնի գյուղի կենտրոնական փողոցում, որտեղ եկել ենք այցելելու և զրուցելու թիմ ընտրությունների թեկնածուների հետ, ինչպես նաև տեղի բնակիչների հետ։ Ինչպես տեսնում եք, կենտրոնական փողոցը դատարկ է, խանութը փակ է, գյուղապետարանը, որը գտնվում է իմ առջև, նույնպես չնայած և բաց է, բայց այդտեղ մարդ չկա։ Եվ մենք կշարունակենք փորձել գտնել տեղացիներին և թեկնածուներին և բնակիչներին։ Որոշ ժամանակ փնտրելուց հետո մեզ հաջողվեց հանդիպել մի քանի գյուղացու, որոնց հետ խոսեցինք գյուղի խնդիրներից։ Սիլվա տատին ապրում է հարսի և 3 անչափահաս երեխայի հետ։ Իր խոսքով գյուղի հիմնական խնդիրը ոռոգման ջրի անհասանելիությունն է։ Չի ջրվել, թուրացել, մի կարտոշկեն չէ լուծվում կարտոշկեն, եթե ջուր դեղնի, ապրիլ ակերմը լավ կեղնի, ջուրը չկա։ Ջուր առատ է ճակնդեղի ժամանակ աշխատում էինք, ճակնդեղը եգամուտով վերցնում էինք, մեր փողերն է ջրվում էր, դեմ է ջուրը ուրը խոբացել, ուրը հետամ էր ջուրը չեք իմանը։ Որոքման ջրից բացի գյուղը ունի նաև խմելու ջրի խնդիր։ Ես ջուրը որ կա, խմելու ջուրավիճի, մեր յայլիս են քաշեպի, ես Սովետի ողտը, ես էլ երկարուս իկ տարին էլ վարուս եմ աշխատի։ Անընդհատ 25-30 կիլոմետր ասես միջով ներ։ Այդ գեծիվերին լեննականի ոտխոզն է քաշում, բխոյ անկարգորարով։ Այդ մարդիկ ներ չեն գոլխոյ, որով ու ինչ է, կար էինք տանը, մի բան տանը, ու մարդիկ հաց ուտել էլ աշխատում, մեր հման են անում այն մարդ, էլի մեր ջուղ է մանը։ Եվ այդ մարդը իր ասածից համարյա թե միամիս էլ շուտ ջուղը բերուս, ջուրը բերուս հասցրու։ Հեմեր ջուրը բերուս հասցրու ծեկան ուրեմ, ես ջուրը ծախեցին, ջրային դիտեր, ասենք է սպիտակի վրա, համամլեցիք ջուրը տարա։ Հիմա նրանք ջրի տեն են, մենք ջուր չունենք խմի։ Գյուղացիների կարծիքով գյուղի համար ծանր խնդիր է հողի հարկի չկարգավորված լինելը։ Մենք լավ անտառներ, լավ արոտավայրեր ունենք, ընդեղ ունենք դաշտեր, որոնք որ այդ հողերը մեր սեփականաշնորված է։ Օրինակ ես իմ ռեխած նպաստից հողի հարկ եմ ուծում այդ հողի մար, բայց իմ հողի տեղը չգիտեմ, պասպորտ չունեմ այդ հողի։ Հողի հարկն է չենք կարող փակվի։ Ես իմ հողի հարկը չեմ տա, ասի իրանց էլ հայտնել եմ, ասել եմ, ես չեմ տա հողը, ուրեք չի պատում, հողի տոկու չունի, ով ու լոկու տունի, ով ու 30 անգամ չարում է, թողեն եք հողի ծա, հողի հարկը վես, ընդուսու ես ծարեք, ես չեմ կարա տա, ուր մեսի ինձի դադապարտ եմ, առանց էլ է դադապարտված։ Գյուղապետ Հրայր Յաղուբյանը մարդկանցից գանձվող հողի հարկը իր խոսքով օգտագործում է հոգուտ գյուղացիների։ Ես տարեկան գիտեք, մեր գյուղի բոլոր ուսանողների ուսման վարձը երևի միակ գյուղապետարաններն է, գյուղապետարանն է, որ ճիշտ 15 տարի ուսման ամբողջ ուսանողության ուսման վարձը տալիս եմ։ Տարեկան 5-6 միլիոն դրամ, ես մարդուն ասում եմ, դուք ու բեր հողի հարկը փակի, ես քու հողի հարկից քու ուսման վարձին մասնահանում կկատարեմ։ Մարդիկ արդեն սովորել են, ոչ մի տեղ այսպես բան չեք տեսնի։ Ըստ երևույթին բոլոր գյուղացիները չէ, որ կողմ են համայնքի բյուջեի այսպիսի կառավարմանը։ Ամբողջ ռայոնի պլանը կատարել է մեզ Պարնի գյուղը, եւ հացատիկի գյուղը, եւ ճակնդեղի տեսակետի, եւ բոլոր անասնապահության շրջանի, բայց այսօր Պարնին մնացել է ամենավերջին գյուղը Հայաստանի, այս թավուր գյուղ գոյություն չունի։ Գնանք Ռուբոյի գյուղը մտնենք ռայոնի, երբ որ այս թավուր տեսարան տենակ, ասես ուրեմն դու ճիշտ չես, լանայի տես, խարաբայա, թուրքը մտել ա ու դու սուտ է գնաց, էլ մարդ չի մտես դեր։ Մեծ Պարնի գյուղապետի 4 թեկնածուից ըստ գյուղացիների հիմնական հավակնորդները գյուղապետ Հրայր Յաղուբյանն ու գործարար Գագիկ Պալյանն են։ Վերջինս հանդես է եկել նախընտրական ծրագրով, որի մեջ ներառել է 35 կետ՝ ուղղված գյուղի հուշարձանների վերանորոգմանը, գյուղատնտեսության, կրթության, սպորտի և տուրիզմի ոլորտների զարգացմանը։ Հիմնականում մեր դեմ ծառացած խնդիրներից ամենակարևորներից մեկը գյուղատեսական հարցերն են, ոռոգման ջրի խնդիրն է, երկու համայնքների, նոր և հին։ Ուրեմն այստեղ մեծ խնդիր նաև, քանի որ մեզ Պարնի համայնքը տարածաշրջանում ամենամեծ գյուղատեսական հողատարածներ ունեցող համայնքն է, մենք նաև մեծ մշակություններ չենք կարողանում կատարել ոռոգման ջրի հետ կապված։ Ես գիտեմ, իմ մրցակիցները շատ լավ ծրագրերն առաջարկում, շատ լավ բաներն առաջ քաշում, սակայն նա առաջ քաշած ծրագրերի լուսման համար մեր մարզի բյուջեն է չի երկին։ Թեկնածու Գագիկ Պալյանը համոզված է, որ կարողանա հայթայթել անհրաժեշտ միջոցները։ Ես ծրագրերին ենք ձեռք մեկնելու, որպեսզի մեզ տան այդ ծրագիրը և համայնքի բյուջեի հաշվին, և ունենք Փարք Աստու արտերկրում շահագրգիռ
անձին կազմակերպություններ, որոնք եթե տեսնեն համայնքում որևէ աշխատանքային շարժ դեպի դրականը կա, նրանք պատրաստ են մեզ ձեռք մեկնել։ Մարդկանց ականջին լսելի լավ խոսքեր ասելը շատ լավ է, սակայն պետք է ֆինանսավորել, հիմնավորել ասածը ֆինանսապես։ Երկու թեկնածուի նախընտրական ծրագրերում ներառվել է նաև թռչկան ջրվեժի շուրջ տուրիստական գոտի ստեղծելու նախագիծը։ Լևոն Ջանփոլադյան, Հրանտ Մարինոսյան, Civilnet.